սիրելի հյուրեր, որ այսօր այստեղ եք գիտելու մեր գեղեցիկ միջոցառումը, չափ շնորհակալ եմ բոլորիդ, մեծ հպարտությամբ ուզում եմ ներկայացնեմ երեխաներիս աշխատանքները, որովհետև նրանք արժանի են արդեն ցուցաբերելու արդեն։ Կարծում եմ մեծ բավականություն կստանաք, որովհետև ամեն մի վերցնահարված, ամեն մի գործ մեծ սիրով է կատարված։ Մեր կանձայի խումբը 8 տարվա պատմություն ունի, իսկ Նինոցմինդայի խումբը մի տարվա պատմություն ունի։ Հրավիրում եմ բոլորիդ դիտելու, վայելելու երեխաների աշխատանքները։ Մայրության եւ գեղեցկության տոների կապակցությամբ 3 Նինոցմինդայի մշակույթի տանը Van Art ստուդիայի նախաձեռնությամբ անցկացվեց նկարների ցուցահանդես։ Մտահղացումը գեղարվեստական ղեկավար Վանիկ Թևանյանինն էր։ Նպատակն էր ներկայացնել մայրերի հանդեպ սերը, նվիրվածությունն ու գնահատանքը։ Ցուցահանդեսն ունկնդրելու են եկել մունիցիպալիտետի տարբեր հիմնարկ ձեռնարկությունների աշխատակիցներ եւ այն մարդիկ, ովքեր բարձր են գնահատում մշակույթը եւ արվեստը։ Ունենք երկու խումբ, Կանձայի խումբը եւ Նինոցմինդայի խումբը, տարբեր գյուղերից են, Եփրեմովկա, Կարելովկա, Փոքր Արագյալ, Մեծ Արագյալ, Սաղամոյից ունենք աշակերտ, տարբեր տեղերից են գալիս, երեխաները մեծ ոգևորությամբ են աշխատում։ Այս ցուցահանդեսը կարծես թե ծնողների համար քննություն էր, թե նրանք արդյունքի հասել են, թե չէ։ Ուրեմն ցուցահանդեսում ներկայացված է 450-ից ավել աշխատանք, կտավներներ, որ հետահաշվենք։ Երեխաները մեծ սիրով հաճախում են խմբակներին, սով են, որ կշարունակեն իրենց աշխատանքը մինչև վերջ, որովհետև այդ պոտենցիալը նրանց մեջ կա։ Մայրությանը նվիրված ցուցահանդեսը տպավորիչ էր եւ հուզիչ, այն ոչ միայն գեղարվեստական, այլև հուզական մեծ ազդեցություն ունեցավ այցելուների վրա, ստեղծելով մտորելու, զգալու եւ գնահատելու հնարավորություն։ Սա անհամեմատելի ցուցահանդես է, այն առումով եւ ֆիզիկական եւ ասենք եւ հոգեպես առումով, ֆիզիկական որ հուզիչ էր եւ մեծերից համար եւ փոքրերի համար, մեծերից համար որ մենք հայտնաբերեցինք եւս մեկ ստուդիա, որտեղ դասավանդում են երեխաները ստանում են նկարչական առաջին իրենց հիմքերը եւ որ մեկ տարվա ընթացքում սովորող երեխան արդեն ներկայացրեց իր նկարները եւ հուզիչ է երեխաների համար որ առաջի անգամ դրանք ցուցադրելով իրենց նկարները այսօր դարձան իսկապես օրվա խոսակցության թեման, քանի որ նույնիսկ եմ կրկնում անհամեմատելի ցուցահանդես էր եւ խորհուրդը այն է որ ծաղկող մայրություն նվիրված է մեր մայրերին կանանց աղջիկներին որը մարտի 3-ից շարունակում է դեռ ապրիլի 7-ը եւ կանայք դեռ ժամանակ ունենան ուրախանալու այս նկարներով եւ հետաքրքիրն այն է որ երեխաները այս մեկ տարվա ընթացքում շատերը որոնք այսօր ներկայացնում իրենց գունագեղ, իրենց սիմետրիկ, համահանչուն, գեղանկարչական այս իրենց աշխատանքները իսկապես անցնելով այս նկարների կողքից չես կարող հայացքդ կտրես մի նկարից որ անցկացնես մյուս նկարին եւ դա կրկին նույնիսկ սև ու սպիտակ նկարները այնքան գեղեցիկ այնքան համայիչ նկարներ կային որ իմանալով երեխայի տարիքը իսկապես զարմանա որ կան ունենք այսպիսի հիանալի երեխաներ եւ մեծ շնորհակալություն կուզենայի հայտնել մեր Van Art ստուդիայի ղեկավար Վանիկ Թևանյանին ում ես ճանաչում եմ վաղուց եւ գիտեմ որ հոյակապ հիանալի նկարիչ է եւ այն որ իր արվեստը կարող է նա երեխաներին փոխանցել եւ իր սիրով, պահանջով, թե իր աշխատանքով գրավելով մեր մունիցիպալիտետի տարբեր գյուղից հավաքված երեխաներին եւ այսօր առաջի անգամ ցուցադրելով նրանց նկարները կունենա այսպիսի արդյունքներ, արժանինքներ, որ մենք յուրաքանչյուրս կարող ենք գնահատել։ Ասեմ որ յուրաքանչյուր այս ցուցահանդեսը նկարչական ինչ-որ արարողություն դա մեզ համար սովորական է, քանի որ մեր գիտենք որ մեր Ջավախեթի երեխաները, մեր Ջավախեթի բնակիչները պոետիկ են, նկարչական, ունեն այդ ձիրքը եւ այս բնությունից է տրվում եւ այն որ մենք այս մի քանի օր ընթացքում ունենք եւս նկարչական արարողություններ, այնն է որ մեր կանանց սենյակի նախաձեռնությունը այն որ տարբեր դպրոցների երեխաների նկարում իրենց նկարները արդեն այսինքն ոչ թե հաճախում է երեխաները այստեղ կոնկրետ ինչ որ դպրոց ստուդիա նկարչական
այլ այն երեխան, ով սովորում է դպրոցում եւ ունի նկարչական հատկություններ եւ այս նկարները ներկայացնում ենք այնտեղ կանցկացնենք ցուցահանդես կոնկուրսը եւ երեխաներենք գնահատեն իրենց աշխատանքներով։ Ես Միլենա Ալվանջյանի ծնողն եմ, ես շատ ուրախ եմ, որ ինքը այսօրվա դրության մահագին բարձունքների հասցել է։ Իրան մեջ ես տեսնում եմ արվեստը ու շատ ուրախ եմ հետո հպարտ եմ։ Իրան արվեստը այսօր բարձունքներին հասցել է շնորհք Թևանյանին, Վանիկին։ Շնորհակալություն Վանիկ Թևանյանին ինպես։ Ես ուրախ եմ, որ իմ աղջիկը այսօր կրնա ինքը ավելի բարձունքների հասնի ու ես միշտ էլ իր կողքին եմ, որ ինքը հասնի ինչ-որ բարձունքների, ինքը ինչ-որ նպատակ ունի, թող հասնի այս արվեստի գծով նպատակներին։ Ես շատ շնորհակալ եմ մեր օբշիես կազմին իրանց, որ այսօրվա միջոցառումը կազմակերպել էին։ Շնորհակալություն բոլոր այսօրվա մեր ջանք է գործադրել այս գործի մեջ։ Ցուցահանդեսը կարծես մի կախարդական աշխարհ լիներ, որտեղ յուրաքանչյուր նկար պատմում էր սիրո, նվիրվածության եւ քնքշանքի մասին։ Մայրության գեղեցկությունն արտացոլված էր վրձնի ամեն հարվածի մեջ, երբեմն նուրբ ու մեղմ, երբեմն էլ հզոր ու խորիմաստ։ Ես նախ ասեմ Միլենա Ալվանջյանն եմ, Փոկագյուղից եմ, ներկայացրել եմ Ղարաբաղը, նատուրմորտ եմ նկարել Պարուհին, Նորավանքը եւ 7 վերքը։ Նկարը մեծ նշանակություն ունի ինձ համար, ես նկարելով հանգստություն եմ զգում ու այս զբաղմունքը ինձ համար ավելի շատ հաճույք է պատճառում եւ հենց նկարները մեծ նշանակություն ունեն ինձ համար, յուրաքանչյուր նկարի մեջ ես իմ կյանքն եմ կարելի ասել, որ ներդրում եմ ու հենց ես նկարչության միջոցով իմ մեջ եղած այն զգացողությունները, որոնք ես ունենում եմ տվյալ պահին, արտահայտում եմ նկարի մեջ, ինչպես նաև գույներով եւ նաև պատկերներով։ Ես Ընկեր Թևանյանից շատ շնորհակալ եմ, որ նա իմ մեջ արտնասրեց նկարչությունը։ Նա հենց իմ մեջ արտնասնելով նկարչությունը ես հասկացա, որ կարող եմ այս գործով զբաղվել ու նկարչությամբ։ Նա շատ նրբորեն է մոտենում յուրաքանչյուր նկարչության, յուրաքանչյուր նկարին ու մեզ այնպես է բացատրում, որ մեր մեջ լավ տպավորվի ու մենք կարողանանք անենք։ Ու ես իրանից շատ շնորհակալ եմ, որ ինձ այսքան նկարչության ու բարձունքների հասցրեց, սովորեցնելով այս նկարչությունը, շատ շնորհակալ եմ նրան։ Ողջույն, ես Աստղիկ Պապիկյանն եմ, Փոկագյուղից, մասնակցում եմ իմ նկարներով այս ցուցահանդեսին։ Ցուցահանդեսը նվիրված է հենց մայրերին եւ Գարնանը, եւ առիթից օգտվելով շնորհավորում եմ հենց բոլոր կանանց միամսյակը։ Ցանկանում եմ բոլորին քաջ առողջություն եւ գեղեցկություն իրենց կյանքում եւ միշտ երջանիկ լինեն, միշտ հաջողությունները նրանց կյանքում լի լինի։ Բացի դրանից ուզում եմ ներկայացնել մի քանի նկարները։ Նկարների մեջ ինչպես կան բնանկարներ, այնպես էլ հենց նվիրված մայրերին, կանանց մասին նկարներ կան։ Եվ բացի դրանից ունեմ տարբեր նկարներ, նատյուրմորտներ եւ այլ նկարներ։ Ինչպես նաեւ այս ցուցահանդեսի համար շնորհակալ եմ հենց մեր ուսուցչին Վանիկ Թևանյանին, իսկապես Ընկեր Թևանյանը մեծ աշխատանք է կատարում, քանի որ հենց նմանատիպ ցուցահանդեսների միջոցով բացահայտվում են մեր տարածաշրջանի շատ տաղանդավոր երեխաներ եւ հենց իրենք էլ հնարավորություն են ունենում իրենց տաղանդը ցույց տալ եւ դրսեւորվել հասարակության մեջ։ Ես Արփ Պապիկյանն եմ, շնորհակալություն եմ հայտնում Ընկեր Թևանյանին, քանի որ նա այսպեսի լավ ցուցահանդեսներ է կազմակերպում մեզ համար։ Աշխատանքները բազմաթիվ են եւ դրանք քանակապես չեն հաշվել, սակայն մոտավորապես երկուսը իրար հետ 20 աշխատանք։ Յուրաքանչյուր կտավ մի պատմություն էր, լռության մեջ ասված, իսկ ցուցասրահում թևածող մեղմ երաժշտությունը լրացնում էր այդ կախարդական մթնոլորտը, կարծես ինքն էլ արվեստի մի մասն էր։